Նախասրահում երիտասարդներ են կուլիսներում եւս, դալիճն ու բեմը նրանց են տրամադրել։ Երիտասարդ կոմպոզիտորներից շատերի համար օրը դեբյուտային է։ Սա մի գեղեցիկ եւ օրիգինալ անակնկալ էր եւ օրիգինալ իրականություն է, որովհետեւ բեմ բարձրանալ նման բենդի հետ, առավելևս երբ որ գեղարվեստական ղեկավարն էլ այս համերգի Հայաստանի արտիստական վաստակավոր արտիստ Արամստացյանն է, կոմպոզիտորների միության նախագահը, բայց շատ պարտավորեցնող է եւ հպարտություն պատճառող։ Անակնկալի հեղինակը Հայաստանի երիտասարդական հիմնադրամն է։ Առիթը երիտասարդության եւ ուսանողության միջազգային տոները։ Արդեն 3 տարի մեր երկրում այդ օրը նշում են մեկ շաբաթ։ Փորձել ենք այս հարկի տակ հավաքել երիտասարդ ստեղծագործողներին, կոմպոզիտորներին, կատարողներին եւ մեր էստրադային աստղերին։ Այն հատկապես այն աստղերին ես ուզում եմ դա անպայման շեշտենք, ովքեր անշահախնդիր միացել են այս ակցիային։ 5 երիտասարդ կոմպոզիտորների ստեղծագործություններ մայեստրո Երզնկյանի բենդի ու հայկական շոու բիզնեսի աստղերի կատարմամբ, ծրագրի գեղարվեստական ղեկավար Արամ Սաթյանի բնորոշմամբ մեր երաժշտական ապագան։ Դա իրենց համար հնարավորությունը ներկայանալ նաև հայրենիքը, իր նոր երկերով, այն երկերով, որը շատ անգամ ճանաչված չէ մեր հասարակության մեջ։ Այսինքն սա քայլը դեպի մեծ աշխարհ։ Երիտասարդական շապատն այս համերգով չի եզրափակվում։ Հիմնադրամի նախաձեռնած միջոցառումների ցանկը բազմազան է՝ երիտասարդ նկարիչների ցուցահանդեսից մինչև ֆուտբոլային հանդիպում քաղաքական գործիչների հետ։ Արկադի Գրիգորյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։